signor Presidente. Insomma, il messaggio. Թույլ տվեք Հայաստանի քաղաքացիներ եւ հայ ժողովրդի անունից եւ կառավարության անունից ողջունել ձեզ։ Իտալիայի նախագահի պետական այցը սպասված իրադարձություն էր մեզ համար եւ սա մեր հարաբերությունների բարձր մակարդակի կարևոր վկայություն է եւ համոզված եմ այս այցի արդյունքում մեր հարաբերությունները նոր մակարդակի կդարձանան։ Ուրախ եմ ձեզ ողջունել մի իրավիճակում, որը ընդունված է անվանել Նոր Հայաստան։ Մենք շատ կարևոր եւ պատմական ժողովրդավարական ճեղքում ենք ունեցել մեր երկրում եւ հույս ունեմ ձեր այցի ընթացքում զգացել եք լավատեսության եւ ենթուզիազմի այն շունչը, որ այսօր գործում է։ Կրկին անգամ ցույց տվեք ողջունել ձեզ։ La ringrazio molto del primo ministro dell'accoglienza, la volontà di aumentare la collaborazione già così intensa che c'è tra i nostri paesi. Այլ նաև այն միտումը, որ մեր երկրների միջև գոյություն ունեցած համագործակցությունը պետք է ընդլայնվի։